Թոշակառուները արդեն ստացել են հուլիսի 1-ից բարձրացված թոշակը, կառավարության նիստին հայտարարեց Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն, որ ասում ենք հուլիսի 1-ից նկատի չունենք, որ հուլիսի 1-ից բարձանում է, օգոստոսի 1-ին կստանան։ 3-ից 4400 դրամ բարձրացած թոշակը համապատասխանում է նվազագույն պարենային զամբյուղին, նշեց Նիկոլ Փաշինյանը։ Մեթոդաբանությունը համաշխարհային բանկինն է։ Բոլոր թոշակառուները Հայաստանի Հանրապետության իրենց պարենային նվազագույն կարիքները այլևս կարող են հոգալ, և սա առաջին անգամ է մեր երկրի պատմության մեջ, երբ որ մենք նման համապատասխանություն ունենք, առավել ևս, եթե մեր սիրելի կենսաթոշակառուները օգտվում են հետվճարի ծրագրից, արդեն ավելի բարձր ցուցանիշ կունենանք։ Հետվճարից ոչ բոլոր թոշակառուներն են օգտվում, եթե նույնիսկ գնումն անկանխիկ են կատարում, քանի որ բանկը, որից ստանում են թոշակը, չի միացել կառավարության սոցիալական ծրագրին։ Ինչը շատ վատ է, իրենց կենսաթոշակի քարտերը կարող են փոխել, տեղափոխվել այլ բանկ, բայց մյուս կողմից անհասկանալի է, թե ինչու, ասենք, կամ բանկեր, որոնք այս ծրագրին չեն մասնակցում։ Սահմանամերձ գյուղերում պետության սուբսիդավորմամբ տների կառուցման ծրագիրն աշխուժություն է առաջացրել, բայց դիմողները դեռ շատ չեն։ Օրինակ Տավուշի մարզում մոտ 100 շահառու ծանոթացել է վարկավորման պայմանին, սակայն ընդամենը 3 հոգի է վարկ ստացել։ Գեղարքունիքում 3 հոգի դիմել են, շինթույլտվություն է ստացել դեռ 1-ը։ Վայոց ծորում 4 հոգի է դիմել, Արարատի մարզում ընդհանրապես հայտ չկա։ Սյունիքում եղել է 8 հայտ։ Անկախ իրազեկվածությունից բնակչության կարևոր եմ համարում, քանի որ վարակի չէ այն, երբ որ գյուղացին տեսնում է, որ հարևանը նման ծրագրից օգտվում է, համոզված եմ, որ այդ պահանջարկը կավելանա։ Ծրագրի հետ կապված կարծես մեկ խնդիր կար, որոնք գրավի հետ էր կապված, բանկերը նման խնդիր էին տեսնում, հիմա նախարարությունը շրջանառում է կառավարության որոշման նախագիծ, առաջկա հաջորդ շաբաթ կամ մյուս շաբաթ կընդունվի, որը ավելի այդ խոչընդոտը կհաղթահարենք, այսպես ասած։ Իհարկե, ցանկացած ծրագիր միշտ էլ լավարկելը պետք է քննարկվի, դա մեր պայմանավորվածությունների շրջանակում է, որ պետք է ծրագիր ընդունենք, հետո մոնիտորինգ անենք, ինչպես է գնում, բայց եկեք միշտ չմոռանանք նպատակից շեղվելու ռիսկը, որտև սենց կամաց սահմանամերձ գյուղերից տենց հեռանում ենք, մեկ էլ վերջում տենում ենք Երևան քաղաքի կենտրոնում, բան ենք, դղյակի կառուցում ենք ֆինանսավորում ու սկսում ենք ծնկներից տալ, այս ոնց եղավ, որ սենց եղավ։ Հիշեցնեմ, ծրագրից կարող են օգտվել սահմանամեծ բնակավայրերի անապահով կամ ցածր եկամուտ ունեցող ընտանիքները։ Պետության երաշխավորմամբ բանկը յուրաքանչյուր քաղաքացու տրամադրում է առավելագույնը 16 միլիոն դրամ, շահառուն պարտավորվում է 3 տարում ավարտել տան շինարարությունը, հակառակ դեպքում աջակցությունը դադարեցվում է։ Մինչև 16 միլիոն դրամ այս կառավարության երաշխավորած հատվածն է, որովհետև կարող է մեկը ուզենա 25 միլիոն անոնց բնակարան կառուցի, շատ լավ, թող կառուցի, 16 միլիոնն է հատկացվում կառավարությունը, այս 16 միլիոն դրամ վարկի և մայր գումարը, և տոկոսները փակում է կառավարությունը պետական բյուջեից։ Գործադիրը որոշեց նաև անհետ կորածների և գերեվարվածների ընտանիքներին ևս 2 ամիս սոցիալական աջակցություն տրամադրել, ամսական 300 000 դրամ։ Դրա համար անհրաժեշտ է դիմումները ներկայացնել մինչև օգոստոսի 10-ը։ Հայաստանի մարզերում մայիսին բնակարանների միջին շուկայական արժեքը բարձրացել է տարեկան 11%-ով ու 1 քառակուսի մետրի համար կազմել 127.900 դրամ։ Կադաստրային տվյալների համաձայն մարզերում բնակարաններն ամենաթանկը արժեն Ծաղկաձորում, հետո Աբովյանում, Եռյակը եզրափակում է Վաղաշապատ քաղաքը։ Բայց մարզերում բնակարանների արգուվաճարքի գործարքների թիվը տարեկան կրճատվել է 9.1%-ով, սակայն այդ գործարքների առյուծի բաժինը հողին վերաբերող գործարքներն են՝ 59.2%։ Կառավարությունը գյուղացուն առաջարկում է հրաժարվել հին այգիների ծարմատախիլ անել ոչ բերքատու ծառերն ու նոր այգիներ տնկելով ներդնել նորագույն տեխնոլոգիաներ։ Խոսքն առայժմ փորձնական ծրագրի մասին է, իրականացվի Տավուշի մարզի 2 գյուղում՝ Բերքաբերում և Խաշթարակում։ Տնամերձ հողամասերում կտնկվեն նոր ծառեր ու կներդրվի կաթիլային համակարգ։ Ծրագրի շահառու կարող են դառնալ 100-ից 1000 քառակուսի մետր տնամերձ այգի ունեցողները, բայց պարտադիր պայման է, պետք է արմատախիլ արվեն այգու բոլոր ծառերը, հողամասում էլ շինություն չպետք է լինի։
Economicai փոխնախարար ասաց, տնամեր ձայգիների վիճակը շատ վատ է։ Նկատելի են բերքատվության անկում, հիվանդությունների ու վնասատուների դեմ կայունության նվազում, ինչպես նաև մեծամասն բացակայում են ջրախնայող տեխնոլոգիաների կիրառությունը։ Նիկոլ Փաշինյանը նկատեց, էմոցիոնալ տեսակետից ծրագիրը դժվարությամբ է իրականացվելու, մարդիկ կապված են ծառ ու թփի հետ։ Ծառը բերք չի տալիս, բայց ասում է պապս է տնգե, ոնց էս ծառը հանեմ։ Բա պապն էլ է պապ ունեցել, չէ, պապի պապն էլ է ծառ տնգե, բա ոնց է, որ պապի տնկած ծառը չի հիմի այգում, այլ ընդհանրեն պապի։ Նիկոլ Փաշինյանը խորհուրդ տվեց պապի տնկած ծառից տան համար հուշանվեր պատրաստել, իսկ ոչ բերքատու ծառերն արմատախիլ անել։ Կան այգիներ, որոնք ըստ էության բերքատվություն չունեն, հա կարող է երկու բանկամ մուրաբայի բերք տան կամ ենթադրենք 5 լիտր օղու համար անհրաժեշտ բերք։ Նիկոլ Փաշինյանը կարծում է, որ գյուղացին այգեգործությանը վերաբերում է որպես հոբի։ Կան բազմաթիվ հողեր համայնքներում, որոնք նույնիսկ հոբի մակարդակով մշակման չեն ենթարկվում։ Եթե պատկերացնենք, որ օրինակ համաձայնության են գալիս, որ ինչ որ մշակաբույս է այդ գյուղի բոլոր տնամերձերում նոր տեխնոլոգիաներով մշակվում, սա նշանակում է, որ պոտենցիալ արտահանողները մեծ հետաքրություն կսկսեն ցուցաբերել, որովհետև գիտեն, որ կարելի է գնալ այնտեղ առնվազն ենթադրենք 1-2 բեռնատարի բեռ ապահովել որակյալ և կոմերցիոն գործունեություն ծավալել։ Վարչապետը գյուղացիներին հորդորեց տնամերձ հողամասը մշակելիս անպայման լսել մասնագետի կարծիքը, իսկ փորձնական ծրագրի արդյունքն ամփոփելուց հետո այն կտարածվի ամբողջ հանրապետությունում։ Կարմիր ուղի բռնկումը հանրապետությունում փոքր ծավալով շարունակվում է, հայտնել առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, նշել, որ պատվաստումն ընթանում է մեծ թափով։ Պատվաստման աշխատանքները բավական մեծ թափով ընթանում են, մենք հիմա բուժ աշխատողների շրջանում ենք իրականացնում լայնածավալ պատվաստումներ, որովհետև առաջին այսպես թիրախը նրանք են հանդիսանում և ցավոք սրտի նաև փոխանցող է, երբ գալիս է ինչ-որ պացիենտ կարմրուկով։ Կարծում եմ, որ այս պատվաստումների արդյունքը պետք է 1-2 ամսվա ընթացքում արել, իհարկե դեռ բերովի դեպքերը շարունակվում են։ Բաքվի Նարիմանովի շրջանային դատարանը Ադրբեջանի խորհրդարանի նախկին պատգամավորին 4 ամսով կալանավորելու որոշում է կայացրել։ Բերդի Միրլու ձերբակալությանը նախորդել է նրա հարցազրույցը լրատվամիջոցին, որի ժամանակ քաղաքական գործիչը պաշտպանել է Գետաբեկի շրջանի Սոյուդլու գյուղում բողոքի ցույցի մասնակիցներին։ Պատգամավորը արդարացված է համարել գյուղում ոսկու արդյունահանման ձեռնարկության գործունեության հետ կապված բնակիչների մտահոգությունը։ Հիշեցնեմ, գյուղացիների բողոքի ակցիան ադրբեջանական ոստիկանությունը ցրել էր բիրտ ուժի կիրառմամբ։ Գործողության ընթացքում 10 մարդ վիրավորվել էր, 6-ը ձերբակալվել։ Թել Ավիվում ցուցարարները սկսել են բարիկադներ կառուցել և խարույկ վառել գլխավոր մայրուղու վրա, ոստիկանությունը ձերբակալել է 10 ցուցարարի։ Ավելի վաղ նրանք շրջափակել էին գլխավոր մայրուղին, իսկ ոստիկանությունը ցույցը ցրելու համար ջերցան մեքենա էր կիրառել։ Հիշեցնեմ, Թել Ավիվում և Իսրայելի այլ քաղաքներում հունվարից սկսած դատաիրավական բարեփոխման նախաձեռնության դեմ բողոքի ակցիաներ են իրականացվում։ Ցուցարարները դատաիրավական փոփոխությունը համարում են հակաժողովրդական, շեշտում են, որ փոփոխությունը սահմանափակելու է երկրի գերագույն դատարանի անկախ գործելու հնարավոր, ինչն իր հերթին նպաստելու է ավտորիտար ռեժիմի հաստատմանը։ Ֆրանսիայի ոստիկանությունը 1.5 տոննա հրատեխնիկա է արգրավել միայն Փարիզի Իլ-դե-Ֆրանսի շրջանում, 54,000 հրատեխնիկա էլ արգրավել են Բեզանսոնում։ Երկրի ներքին գործերի նախարարը հայտարարել է, որ Ֆրանսիան վերադառնում է բնական օնկյանքի։ Նույնն արձանագրել է նաև Ֆրանսիայի նախագահը։ Հիշեցնեմ, բողոքի ալիքը բարձրացել է հունիսի 27-ին և ոստիկանը սպանել էր 17-ամյա դեռահաս վարորդի։ Տղան հրաժարվել էր ենթարկվել ոստիկաններին և փորձել էր մեքենայով հեռանալ։